Արփիմեդիան ներկայացնում է։ Բարև հարգելի հեռուստադիտող, Նոր հեռուստաընկերության եթերում սկսում ենք նոր հաղորդաշար «Սպառողի իրավունքը», որի հիմնական նպատակն է բարձրացնել բնակչության սպառողական գիտակցությունը, ինչը ենթադրում է սպառողների շահերի պաշտպանություն տնտեսության բոլոր բնագավառներում։ Հաղորդաշարի ընթացքում կկարևորվի նաև սպառողական կրթությունը, ինչը նշանակում է կարողանալ ճիշտ կողմնորոշվել ապրանքների և ծառայությունների բնագավառում, ինչպես նաև կարողանալ պաշտպանել սեփական իրավունքները։ Բայց մինչ այդ տեսնենք արդյոք մեր քաղաքացիները գիտեն, թե ով է սպառողը և ինչ է ասել քաղաքակիրթ հասարակությունը։ Ով է սպառողը։ Սպառողը ժողովուրդը, մարդը։ Իսկ ինչ է քաղաքակիրթ հասարակությունը։ Գնաս ռիսկի կորոնայի դեմ։ Ինչպես։ Կորոնայի դեմ գնաս ռիսկի։ Ժողովուրդը երևի։ Կերթված հասարակությունը, բանիմաց հասարակությունը։ Սովորական մարդիկ, բայ, իհարկե գիտակից, խելացի, ձեր նման լավ երիտասարդները, այդ գիտակցություն հասկացողության մեջ էթիկան է մտնում է իրանց լավ սովորելու, լեզուներ իմացությունը, ամեն ինչը, ես դա եմ հասկանում։ Սպառողը ժողովուրդը, բազմակողմանի զարգացած, հայրենասեր, ինչ ասեմ, ամեն կողմից զարգացած պետք է լինի, նվիրված, բարի, կամեցող, ինչքան լավ բաներ կա, քաղաքակիրթ մարդը պետք է տիրապետի ամենալավ կողմերը ունենա և ինչ ասեմ, սրտացավ լինի, ամեն ինչի նկատմամբ կարևորը։ Ամբողջ մարդկությունն է։ Գիտեք ինչն է, որ անցնեք գցած չլինի սիգարետի մնացորդ, թուղթ գցած չլինի, կանաչ լույսի տակ անցնեն մարդիկ, դպրոցներում ճիշտ կրթություն տան, դաստիարակություն, քաղաքակիրթ հասարակությունը մանկապարտեզից սկսած պետք է դաստիարակվի, որպեսզի դառնան քաղաքակիրթ հասարակություն։ Մեր մոտ ամենայն դեպս վելը շատ հեռու ենք։ Մենք ժողովուրդս կիրթ քաղաքացին ամենայն դեպս, կրթություն ստացած մարդը, վարվեցողության կանոնները իմացող մարդը, իրեն ճիշտ դրսևորող մարդը։ Ժողովուրդը, մեր հասարակությունն է, ուրիշ ոչ մեկ։ Բոլորն է քաղաքակիրթ են, ամեն մեկը իր համար յուրովի։ Ընդհանրապես ժողովուրդը, մարդիկ ամեն ինչը ըմբռնումով են մոտիկանում ու գրագետ են մոտիկանում ամեն հարցին։ Այն մարդիկ, ովքեր կատարում են գնումներ, այն հասարակությունն է, ով ունի իր մշակույթը եւ լավ գիտի իր պատմությունը եւ հիշում է եւ քաղում է դասեր այդ պատմությունից։ Օգտագործողը ինձ թվում է բառը ասում է կրթված։ Սովորաբար բնության մեջ մարդն է միշտ սպառողը լինում։ Մարդը, մարդ կենթանին, մարդ էակը։ Քաղաքակիրթ հասարակությունը, երբ որ փոխադարձ հարգանք կա մեկը մեկի հանդեպ, երբ որ իրար ոչ թե ուտում են, այլ իրար գնահատում են, հարգում են, երբ որ ասում են շնորհակալություն կներեք, երբ որ երիտասարդները իրենց տեղը զիջում են տարեցներին, երբ որ հարգանք կա ընտանիքում, երբ որ փողոցում անցնում են չեն թքում, երբ որ չեն հայոյում, երբ որ սոցիալական ցանցերում էլի իրար չեն ուտում, չեն հայոյում, երբ որ հասկանում են, որ դիմացինը նույնպես Աստծո ստեղծած արարածն է եւ որևէ մեկը իրավունք չունի մարդուն, առհասարակ մարդուն վիրավորել։ Պետք է մարդիկ սիրեն իրար, սիրեն մերձավորից, սա է քաղաքակիրթ հասարակությունը, որտեղ որ այն հասարակություններում, որտեղ որ սեր կա, այդ հասարակություններում ամեն ինչ ստացվում է քաղաքակիրթ։ Ընտանիքներում էլ է այդպես։ Երբ որ ընտանիքի մեծը սիրում է իր երեխաներին, երեխաները իրենց ծնողներին, ամեն ինչ շատ հարթ է գնում, ամեն ինչ շատ սիրուն է լինում։ Ով է սպառողը։ Ինչ է քաղաքակիրթ հասարակությունը։ Կյանքի առաջին վայրկյանից մարդն անվերջ ինչ-որ բան է սպառում. հագուստ, սնունդ, կահույք, հյուրանոցային ծառայություն, ֆիլմ, երաժշտություն, հեռախոսակապ եւ այլն։ Սպառման գործընթացը, որն արդյունք է այլ մարդկանց հետ փոխհարաբերությունների,
ենթադրում է փոխադարձ իրավունքներ ու պարտավորություններ։ Սպառող լինելը կապված չէ տարիքի, սեռի, մաշկի գույնի, մասնագիտության, կրոնի ու պաշտոնի հետ։ Նույնիսկ վաճառք իրականացնողն ու ծառայություն մատուցողն են սպառողներ։ Բավական է, որ նրանք դուրս գան աշխատավայրից, մտնեն մեկ այլ խանութ կամ սպասարկման կետ, արդեն իրենք են սկսում սպառել։ Սպառողն այն քաղաքացին է, որը պատվիրում կամ գնում է ապրանք, աշխատանք, ծառայություն, սեփական կարիքների համար, առանց շահույթ հետապնդելու։ Եվ այսպես շուրջ 6 տասնամյակ առաջ ձևավորվել են, սահմանվել են սպառողի 8 հիմնական իրավունքները։ Սրանցից 4-ը սահմանել է դեռևս ԱՄՆ 35-րդ նախագահ Ջոն Քենեդին, իսկ 4-ը ավելացվել են ավելի ուշ սպառողների միջազգային կազմակերպության կողմից։ Իսկ ինչի համար են այս իրավունքները։ Սրանք մեզ հնարավորություն են տալիս ստանալ առավել որակյալ ապրանքներ եւ ծառայություններ, որոնք անվտանգ են մեր կյանքի եւ առողջության համար։ «1962-ին միավորված ազգերի կազմակերպությունը հաստատել է սպառողների 8 հիմնական իրավունքները, որոնք ակտուալ են առ այսօր եւ պաշտպանում են վերջիններիս շահերը։ Անվտանգության իրավունքը պաշտպանում է այն ապրանքներից, արտադրական պրոցեսներից եւ ծառայություններից, որոնք կարող են վտանգավոր լինել կյանքի, առողջության եւ շրջակա միջավայրի համար։ Տեղեկատվություն ստանալու իրավունքը պաշտպանում է անբարեխիղճ կամ մոլորեցնող գովազդից եւ թույլ է տալիս ստանալ հավաստի տեղեկություն։ Ընտրության իրավունքը հնարավորություն է տալիս ընտրելու ապրանքներ եւ ծառայություններ մրցակցային գներով, վստահ լինելով վերջիններիս բավարար որակի վրա։ Լսված լինելու իրավունքը հնարավորություն է տալիս լսելի դարձնել սպառողների իրավունքները, պահանջներն ու առաջարկները, բարելավելու օրենքները եւ բարձրացնելու ապրանքների եւ ծառայությունների որակը։ Հիմնական կարիքները բավարարելու իրավունքը ապահովում է հասանելիություն հիմնական կարևորագույն ապրանքներին, անվտանգ սնունդ, հագուստ, ապաստան եւ ծառայություններին, առողջապահություն, կրթություն եւ այլն։ Վնասների փոխհատուցման իրավունքի համաձայն սպառողը կարող է ստանալ փոխհատուցում ապատեղեկատվության, ցածրորակ ապրանքների կամ անբավարար ծառայությունների համար։ Սպառողական կրթության իրավունքը հնարավորություն է տալիս ձեռք բերել անհրաժեշտ գիտելիքներ եւ հմտություններ տեղեկացված սպառող լինելու համար։ Առողջ միջավայրի իրավունքի պաշտպանությունը ապահովում է սպառողի առողջության եւ կյանքի համար անվտանգ միջավայր։ Իմացեք ձեր իրավունքները եւ եղեք պաշտպանված։ Տեղեկացնեմ, որ հաղորդաշարի ընթացքում մեզ կհյուրընկալվեն մի շարք մասնագետներ, գիտնականներ, բժիշկներ, մանկավարժներ, որոնք կփորձեն սպառիչ պատասխաններ տալ ձեզ անհանգստացնող եւ մտահոգող հարցերին։ Ինչպես նաև պարբերաբար կներկայացվեն կոնկրետ մասնագետների կողմից իրականացվող ուսումնասիրություններ եւ լաբորատոր հետազոտություններ։ Բայց մինչև այդ ներկայացնեմ մեր հաղորդաշարի առաջին եթերաշրջանի առաջին հյուրին։ Հայաստանում դեռևս 30 տարի առաջ ձևավորված սպառողական շարժման Սպառողների ազգային ասոցիացիայի նախագահ եւ Հայաստանի Սպառողների ազգային ակադեմիա իրավաբանական անձանց նախագահ Մելիտա Հակոբյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրախ եմ ձեզ հյուրընկալելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Որն էր անհրաժեշտությունը, ինչու։ Ուրեմն 90-ականների սկզբից ես ընդհանրապես բժիշկ վարակաբան եմ եւ հակահամաճարակագետ։ Երբ որ սարի թաղի ինֆեկցիոն հիվանդանոցից իջնում էի, դե գիտեք որ այն ժամանակ տրանսպորտ քիչ կար, ոտքով էինք իջնում եւ տեսնում էի թե մեր հին ձևով ասած սև շուկայի հարևանությամբ ինչ է տեղի ունենում եւ սարսափում էի թե մարդիկ որտեղից են գնումներ կատարում, ինչ պայմաններում, ինչպես կարելի ասել գետնից տանում էին իրենց սեղանին եւ դա շատ մտահոգեց ինձ իմ որոշ գոլեգաների հետ միասին մեր դասախոսներից ստեղծեցինք այսպես ասած սպառողական խումբ որը կզբաղվեր Հայաստանում ներկրվող իհարկե այն ժամանակ Հայաստանում համարյա արտադրություն չկար ամեն ինչ պարալիզված էր մեր հնարավորության սահմանում օգնենք մեր սպառողներին, որպեսզի պահպանեն իրենց առողջությունը եւ մեր երեխաների կարևորը մեր գենոֆոնդը նորմալ լինի։ Եվ ստեղծեցինք։ Հետո ամեն մեկս մեր
ծանոթների միջոցով այն ժամանակ գիտեք որ էլեկտրոնային փոստ չկար, այս մեկ մեր ծանոթների բանի միջոցով ծանոթացանք այլ երկրներում սպառողական այդ տարբեր գործունեությունների հետ։ Երբ որ դա պարզեցինք, ինձ հրավիրեցին վաճառականների միությունից եւ առաջարկեցին, որ փոխնախագահ լինեմ վաճառականների միության։ Իսկ ես առաջարկեցի, եթե գամ փոխնախագահ, ապա պետք է սպառողական այդ մի հատ զարկերակ շաբաթաթերթ ունեին, այդ թերթի մեկ էջը տակ եւ սպառողական այսպես շարժումը այդ ձևով մենք արագացնենք։ Համաձայնվեցին։ Ну, այդ զարկերակ շաբաթաթերթում, որը այդ էջը կոչվում էր սպառողը շուկայի թագավորն է, անընդհատ մենք տեղեկացնում ենք մեր սպառողներին, թե ինչ է կատարում մեր հայաստանյան շուկայում եւ արտերկրից ստացված որոշ տեղեկություններ ենք հաղորդում մեր սպառողներին։ Հետագայում որոշ ժամանակ անց գիտեք, որ այդ տարիներին շատ դժվար էր հասարակական կազմակերպություններ հիմնադրելը, բայց 95-ին այսպես ռիսկ արեցինք եւ ստեղծեցինք Աննա սպառողների շահերի Աննա կին սպառողի շահերի պաշտպանության միությունը, որը հետագայում 99-ին վերանվանվեց Աննա սպառողների ազգային ասոցիացիայի, իսկ 98-ին մենք արդեն դարձանք սպառողների միջազգային կազմակերպության անդամ։ Դա բավական առաջադեմ եւ հստակ քայլ էր եւ կարելի ասել համարձակ քայլ էր մեր կողմից, որ դառնաս միջազգային կազմակերպության անդամ։ Այն ժամանակ ամեն մեկը չգիտես ինչեր էին ասում, որ միջազգային կազմակերպությունների հետ համագործակցություն եւ այլն։ Այսպես հիմնադրվեց այսպես սկսվեց սպառողական շարժումը Հայաստանում։ Բարի, այս 30 տարիների ընթացքում, ինչպես կարծում եմ, ինչպես եղել են ձեռքբերումներ, այնպես էլ եղել են բացթողումներ։ Կնշեք դրանցից մի քանիսը, միգուցե ամենակարևորները։ Իհարկե, եղել են այս լավ հիշեցրիք, որ մեր 30 տարին արդեն լրանում է, եղել են եւ ձեռքբերումներ, եւ հաջողություններ, եւ հիասթափություններ, ամեն ինչ էլ եղել է, որտեվ տարբեր ժամանակահատվածում տարբեր արձագանքներ եւ այլն։ Մեր առաջի ձեռքբերումը կարող եմ ասեմ այն էր, երբ որ մենք կարողացանք ազգային ժողովում արտահերթ նիստով անցկացնել սպառողների իրավունքների պաշտպանության մասին օրենքը։ Դա իհարկե շատ մեծ ձեռքբերում էր 99 թվականից իհարկե մենք սկսել էինք քարոզարշավ ամբողջ Հայաստանում մեկ մարզեր եւ այլն, եւ պատկերացրեք նախագահությունում մենք կատարեցինք մեծ գլոր սեղան եւ տարբեր մասնագետներ էին ներկա գտնում ազգային ժողովից, նախարարություններից, նախագահությունից եւ այլն, եւ այսպես ասած բարեհաջող ավարտվեց 2001 թվականին օգոստոսին արտահերթ նիստում ընդունվեց օրենքը, 2002 թվականի հունվարի 1-ից մտավ ուժի մեջ։ Իհարկե օրենքը շատ փոփոխությունների է ենթարկվել, պետք է ասեմ, որ այնտեղ կարևորագույն շատ հարցեր հանվեցին, ինչպես բարոյական վնասի փոխհատուցումներ եւ այլն, գնալով լրամշակվում է։ Հուսանք, որ մի օր էլ բարոյական վնասի փոխհատուցումը կլրամշակվի եւ մեր սպառողները կունենան բարոյական վնասի փոխհատուցման իրավունք։ Հաջորդը մենք 97 թվականից արդեն մինչ օրս տպագրում ենք մեր ամսագիրը, որ կարող եմ ասեմ այն ժամանակ Ռուսաստանն էր, միայն Ռուսաստան, Բելորուս, Ուկրաինան տպագրում էին Սպրոս ամսագիրը, իսկ մենք հայաստանցիներս տպագրեցինք համարձակ ձևով սպառող ամսագիրը։ Մինչ օրս տպագրվում է այդ ամսագիրը, բաժանվում է ազգաբնակչությանը անվճար եւ
պետք է ասեմ, որ բավականաչափ շատ աշխատանքներ է կատարվել այդ ուղղությամբ։ Այդտեղ հիվանդի իրավունքների պաշտպանության մասին օրենքը գրեցինք, մեկ ընթերցում անցավ, հաջորդին չգիտես ինչու, ասին դեռ շուտ է, հետագայում կընդունենք, այդտեղ մեր մասնագետները արդեն մեր շուրջը հավաքվեցին բավականաչափ շատ ակադեմիկոսներ, դոկտոր պրոֆեսորներ, տեխնացուներ, տարբեր տեսակի մասնագետներ, փորձագետներ եւ այսպես ասած գնալով հարյուրներով, հազարներով ավելացանք եւ բավականաչափ շատ համախոհներ ունեցանք։ Տիկին Հակոբյան, եթե դեմ չեք, խոսենք մի փոքր կրթությունից։ Բոլորս էլ գիտենք, որ ողջ աշխարհում կրթությունը շատ կարևորվում է։ Հատկապես հիմա սկսել է կարևորվել նաև սպառողական կրթությունը։ Ես գիտեմ, որ մի շարք երկրներում արդեն իսկ այն հանդես է գալիս որպես առանձին առարկա, տպագրվել են գրքեր, դասագրքեր, իսկ որ փուլում ենք մենք։ Ուրեմն պետք է ասեմ մոտ 20 տարուց ավել է մենք աշխատում ենք այդ ուղղությամբ, մենք արդեն մեր գրքի նյութերը մի քանի անգամ վերանայել ենք, այս 19 թվականին մենք նույնիսկ երբ որ կրթության նախարարության հետ սկսեցինք համագործակցել, նրանք ասին, որ ավելի փոքրացրեք, ծավալը շատ մեծ է եւ մենք տպագրեցինք սպառողական գիտելիքները, հիմունքները առարկան եւ մեթոդական մշակումը։ Դրանք մեկը աշակերտների համար, մյուսը դպրոցի դասատուների, ուսուցիչների համար։ Եվ պատկերացրեք, մենք համարյա թե արդեն 2-3 տարի այսպես փոխադարձ կապի մեջ ենք, կուլտուրական ասած, փոխադարձ կապի մեջ ենք կրթության, գիտության, նախարարության հետ եւ տեսնենք, ուղարկել ենք արդեն, այսպես ասած, անցնում է ապրոբացիայի աստիճանը, այսինքն տեսնենք ինչ են նայում, ինչ են նայում, որպեսզի մեր երեխաները իրոք ստանան կրթություն։ Տեսեք, մենք ասում ենք այսօրվա մեր երեխաները զարգացած չեն սպառողական տեսակետից, իսկ մեծերը զարգացած են ոչ։ Եթե մեծերը կարող են, ասենք ամսագրի միջոցով, մեր կայքի միջոցով, որ արդեն 15 տարուց ավել է կա, ասենք տարբեր բուկլետների եւ այլնի միջոցով գոնե ինչ որ չափով կրթվեն կամ հաղորդաշարերի ժամանակ մենք ինչ որ տրամադրում ենք իրավունքների, այսպես իրենց իրավունքների մասին տեղեկություններ, ապա երեխաները որտեղից պետք է սովորեն։ Տեսեք, Ճապոնիայում նույնիսկ մանկապարտեզներից են սկսում սպառողական կրթությունը երեխաների։ Եվ այսպես ասած 20 տարի ծեծված, վերջում մենք տպագրեցինք, այսօր էլ, չգիտես, ամեն տարի ասում են մյուս տարվանից կդրվի, սպասում ենք, համբերատար սպասում ենք։ Եվ ես կարող եմ ասել, եթե մենք ունենանք, տեսեք, եթե 20 տարի առաջ մենք ունենայինք երեխաները կրթվեին սպառողական գիտելիքներով, այսօր մեր 25-ից մինչև 35 տարեկան այդ երիտասարդները կլինեին ցիվիլ քաղաքակիրթ սպառողներ։ Դա բավական մեծ ներուժ էր իրենից ներկայացնում։ Եթե մարդը ինքը կիրթ է սպառողական տեսակետից, նա կիրթ է բոլոր բնագավառներում, որտեվ այստեղ ոչ թե միայն սպառողական, ասենք իրավունքներն, այստեղ գրքի մեջ կա եւ ֆինանսներ, տարբեր տնտեսագիտությունից սկսած փոքր հատվածներով տալիս ենք, որպեսզի երեխան հասկանա։ Մի խոսքով մենք կունենայինք բավական լավ սերունդ։ Բարձր։ Այդ դուք խոսեցիք կրթության մասին եւ ընդհանրապես խոսում եք ու հիմնականում կարծես խոսվում է մայրաքաղաքի մասին։ Իսկ ինչպիսին է իրավիճակը մարզերում։ Ուրեմն պետք է ասեմ մենք իմ առաջի, այսպես ասած, աշխատանքը եղել է այն, որ ոչ թե միայն մայրաքաղաք, այլ ավելի շատ մարզեր։ Եվ 97 թվականից, տես 95-ի վերջերին ստեղծվեց այդ
Աննակի սպառողի շարի պաշտպանության միությունը 97-ից արդեն մենք գնացինք բոլոր մարզեր, ընդཐུպ միջև հասանք Ստեփանակերտ, Արցախ, այնտեղ էլ մասնաճյուղ դրեցինք։ Բոլոր մարզերում մենք մասնաճյուղեր ունեինք, հետագայում զարգացրեցինք, այդ մասնաճյուղերը դարձնենք մարզային կառույցներ, մարզային կառույցները իրենց մասնաճյուղերով, իսկ որոշ ժամանակ անց այդ մասնաճյուղերից այնպիսի լավ զարգացումներ տեղի ունեցավ, որ իրենք արդեն առանձին որպես սպառողական ասոցիացիա ստեղծվեցին եւ գործում են իրենք։ Այսինքն պետք է ասեմ, որ սկսած 2000 թվականից մինչև 2015 թվականները բավականաչափ շատ զարգացած էր այդ ոլորտը։ Այս վերջի տարիներին մի ձևի անկում է ապրում եւ այսպես ասած ժողովրդի հետաքրքրությունը այս բնագավառում եւ ինչու՞ չէ նաեւ մնացած բնագավառներում չշարունակեմ։ Իհարկե շատ մեծ կարևոր աշխատանք է իրականացվել, էլ ինչ կա անելու։ Դուք գիտեք, եթե այսօր ասենք մյուս տարվանից գոնե 21 թվականին, 21-22 ուսումնական տարում մտցվի այս դասագիրքը դպրոցի համար, մենք կաշխատենք արդեն բուհերի համար ստեղծել դասագրքեր, հետագայում մանկապարտեզների համար կստեղծենք, իսկ եթե ինչպես ասում են, ես 97 թվականին, երբ որ Կանադայի գնացել սննդի միջազգային 16-րդ միջազգային կոնգրեսին, այնտեղ, երբ որ իրենց հեռուստաընկերությամբ ելույթ ունեցա, պարծենկոտ ձևով ասում էի, մեր մոտ մենք փոքր երկիր ենք, մեր ժողովուրդը շատ լավ ամեն ինչ հասկանում է, մեր պետական այրերը շատ լավ մեզ կընդառաջեն եւ սպառողական շարժումը որպես այդպիսին արագ տեմպերով առաջ կգնա։ Բայց ավաղ սխալվում էի, այն ժամանակ հպարտանում էի, հիմա այսպես ափսոսում եմ, որ այդ ձևի չեղավ, այսպես նույնիսկ մենք 2003 թվականին ստեղծեցինք Հայաստանի սպառողների ազգային ակադեմիա, իրավաբանական անձանց միությունը, որտեղ 28 դեպարտամենտներից կազմված այդ իրավաբանական դեպարտամենտ, որակի վերլուծության դեպարտամենտ, սննդի անվտանգության եւ այլն, 28 դեպարտամենտներով իրենց բոլոր փորձագետներով, մասնագետներով։ Այսինքն դա այն նպատակն էր, որ մենք մեր առաջ դրել էինք, որ զարգացնենք, հասցնենք սպառողական ինստիտուտի կայացումը Հայաստանում։ Մեկ էլ եմ ասում, ավաղ ինչ որ բաներ չի կատարվում, որի համար շատ եմ ափսոսում, ինձ թվում է ամեն ինչ նորից լավ կլինի։ Շնորհակալություն տեղեկատվության համար, համոզված եմ դեռևս կհանդիպենք քննարկելու սպառողական շուկայում կատարվող եւ կատարվելիք կարևոր գործերի մասին։ Ես էլ եմ շնորհակալ, որ հյուրընկալեցի այս տաղավարում եւ շնորհակալություն եմ ուզում հայտնել նոր հեռուստաընկերության անձնակազմին, որ մեզ եթեր է տրամադրում եւ մեր աշխատանքների շնորհիվ մենք մարքեթինգ, մոնիտորինգ եւ այլ բոլոր հարցերի շուրջ իրավաբանական, ֆինանսական տեղեկություններ եւ այլն մենք կարող ենք տրամադրել եւ մեր ազգաբնակչությունը ել ավելի հնարավորս կիրթ կդառնա սպառողական տեսակետից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այսօրվա համար կարծում եմ այսքանը, բայց մինչև ցտեսություն ասելը կցանկանայի տեղեկացնել, որ հարթակը բաց է բոլոր տեսակի թեմատիկ քննարկումների համար։ Մենք հասանելի ենք Սպառողների ազգային ասոցիացիայի Facebook-յան խմբում, ինչպես նաև գործում ենք 249204 հեռախոսահամարը եւ info@armconsumer.am էլեկտրոնային հասցեն։ Մինչ հանդիպում։